սպանարակելան շնորհակալություն շնորհակալություն ծրույցի մեր առաջարկը։ Սիրով։ Սկսենք թերևս այս հարցից, Իրանում իրավիճակը ինչպես է, մենք գիտենք այնտեղ ներսում երկրի ներսում բավականին լարված իրավություններ են։ Պետք է դրա արդեն մի փոքր մանրամասներ հայտնենք, որովհետև մասնագիտորեն բավականին ծանոթ ենք սպեցիալ իրավիճակը։ Ներսի խնդիրները վերջի շրջանում քաղաքներում առհասարակ ավելի մեղմացում է նկատվում, ցույցերը ավելի փորձ, ասենքա ծրվում են, արդեն քանակությամբ ավելի քիչ են, բայց դրա փոխարեն Իրանից այրամասերում, մասնավորապես քրդաբնակ շրջաններում եւ հարավարևելյան սահմանում, որտեղ բելուշներն են ապրում, ավելի սրվել են զինյալ պայքարը, որտեղ մաքսանենք միջոցներով զենք է ներմուծվել Իրանի տարածք եւ անջատողականները դիմել են ավելի զինյալ պայքարի։ Վերջի օրերին մենք տեսանք քրդաբնակ Մահաբադ քաղաքում, Ջավանրուտ քաղաքում, Իզե քաղաքում, որտեղ լուրջ մարտեր էին ընթանում, անգամ Մահաբադում արդեն Իրանի կորպուսը իր տանկային դիվիզիաներ մցրել քաղաք եւ փորձեցին քաղաքը բանակով, կորպուսի, այսինքն զինյալներով կոլապսի ենթարկեն, որը հիմնականում շատ նման էր սիրիականացման այդ իրավիճակին, բայց փորձեց Իրանը նաեւ դա վերահսկել։ Հիմնականում հիմա ցույցերը արդեն վերածվել են հակապետական եւ Իրանի մասնատմանը միտված քայլեր եւ կոնկրետ ասած այս պահին այդքան էլ ակտուալ չեն հասարակական այդ բողոքը, որը սկսեց գլխաշորի թեմայով եւ քաղաքացիական պահանջներից։ Հիմա արդեն Իրանի մրցակիցները, մասնավորապես Իսրայելը, Սաուդյան Արաբիան, Ամերիկայի գլխավորությամբ իրանք փորձում են մանավանդ քրդերի միջոցով զենք ներկրեն երկիր, ներարկեն եւ այնտեղ տեսնում ենք, անգամ օրինակ Մահաբադ քաղաքում բարիկադներ էին կազմել փողոցում եւ կռվում էին կորպուսի դեմ։ Սա է հիմնական կարևոր եւ ասենք կարող ենք ասենք նաեւ վտանգավոր այդ փոփոխությունը, որ ցույցերի արդյունքում մենք կարող ենք տեսնենք, բայց դեռ պիտի տեսնենք, հիմա այնպես չի, որ քրդաբնակ քաղաքները կարող են ասենք դիմել այդ անջատողական վերջնական քայլին, պարզապես Իրանի իմիջն է միջազգային հարթակներում խաթարվում, Իրանը դառնում է, ասենք, տոտալիտար այնպիսի երկիր, այդպես է ներկայացվում, որ իր քաղաքացիների դեմ բանակն է հանե, եւ չի խոսվում այն մասին, որ այդ նույն քաղաքացիները արդեն զենք են կիրառում իշխանության դեմ։ Դա է հիմնական իրավիճակը։ Ադրբեջանը որևէ ներգրավվածություն ունի այս պրոցեսներում, մենք գիտենք, չէ՞, որ այսպես Ադրբեջանի ձեռան Իսրայելը փորձում է հարվածներ հասցնել Իրանին, այս մասով ինչ կարող ենք ասել։ Տեսեք, Ադրբեջանը Իրանի ներքին հարցերում այդքան էլ ընդգրկվածություն չունի, այսինք ավելի շատ Ադրբեջանը հիմա Ադրբեջանին վերածնում են ինչպես մի պլացդարմ, որը սարքեցին Ռուսաստանի համար Ուկրաինայի միջոցով։ Իրանի ներսում ազերիները, հիմա նաև կարող ենք ասենք հայկական մամուլում մի քիչ ուրճացված այդ թեման, որ 20 միլիոն կամ 30 միլիոն ազերիներ կան Իրանում, երբ դրանք ոտի կանգնեն երկիրը կփլուզի, նման բան չկա, Իրանը 100 տարի է, որ արդեն այդ ցեղական իրավիճակից անցել է, ասենք ավելի կոշտ պետական համակարգի, հենց դրա համար էր անունը փոխվեց եւ դարձավ Իրան։ Ազերիները ավելի բարեկեցիկ քաղաքներում են ապրում Իրանում, ասենք Թավրիզ եւ Ուրմիա քաղաքները համեմատած, ասենք, քրդաբնակ քաղաքների կամ բելուչների ապրած քաղաքներին շատ ավելի բարեկարգ վիճակում է, որտեվ ազերիների հիմնականում բիզնեսով են զբաղված Իրանում, շուկաներում շատ մեծ ներգրավվածություն ունեն ու ցանկացած տնտեսվարող իրեն նաև
այդքան էլ ցանկալի չի, որ երկրի իրավիճակը անկայուն լինի եւ ինքը չկարողանա աշխատել։ Հետեւաբար նրանք այդքան ներգրաված չեն, կա, ասենքա մոտավորապես մի 2000-ից 2500 այդ սահմանն է միշտ գնահատվում, այն պանթուրքիստական նկարտումներ ունեցող կամ նրանք, որ պանթուրքիզմի քարոշչան տակ են այսօր Իրանում, դա էլ ավելի են ազերիա բնակ, ավելի աղքատ գյուղերի ժողովուրդն են, որտեղ Թուրքիան կարողացավ վերջի տարիներին քարոշչուններ տանի պանթուրքիզմի, ու նաև որտեղ իրենք սահմանագից, այսինքն սահմանի վրա են ապրում, հիմնական ընդեղ ցանկացած հերուստացույց, որ միացնում ես, առաջ թուրքական ալիքներ են բռնում, կան ասենք Իրանի պետական ալիքները, դրա համար Թուրքիան փորձեց նաև այդ ալիքների միջոցով, որը շատ հասանելի էր ու ավելի ազատ էր, քան Իրանի պետական հերուստանգերությունները, փորձեց քարոշչունը տարածի այդ գյուղերում, այդ ժողովրդի մոտ, նաև այդտեղ այդ միֆը պանթուրքիզմի կամ ասենք մեծ թուրանի, բայց շատ փոքրաթիվ են, այսինքն վերջի կարողամ ասեմ 20 տարվա ընթացքում այդ հարավային Ադրբեջան կոչվող շարժումը, երկու կուսակցություն էր, որը Ջամահ եւ Գամո էր կոչվում, հիմնականում չկարողացան մեծ անգվածներին իրենց հետ ունենան եւ լուրջ անջատողական շարժումներ ստեղծեն Իրանում, այնինչ որ օրինակի համար քրդերը կես տարվա ընթացքում ավելի են կարողացել ամեն ինչը անեն, քան ազերիները։ Դրա համար Ադրբեջանը ավելի պրոքսի դերում է հիմա, այսինքն Ադրբեջանին օգտագործում են Իրանի դեմ նաև քարոշչության միջոցով, որտեղ տեսնում ենք օրինակ Իրանի պատգամավորները խորհրդարանի, երբ ելնում են խորհրդարանում խոսում են, որ օրինակ Ադրբեջանը պիտի միանա Իրանին, դա ասենք ոչ կորեկտ դիվանագիտական հայտարարությունները, որը հենց այդ էլ խաթարում է Իրանի դիվանագիտական իմիջը միջազգային հարթակում, ու իրանց նաև այդ բաներն է պետք, որ իրենք կորզեն նման բաներ, բայց Իսրայելը եւ հետո նաև Սաուդյան Արաբիան նաև փորձելու են Ադրբեջանին Իրանի դեմ օգտագործեն, բայց դա երբ կլինի, դեռ պիտի տեսնենք զարգացումները ինչպես կընթանան, նաև Սիրիայում ինչպես կընթանան, դա Իսրայելի համար դա է նաև կարևոր, նախ Իրանի միջուկային ծրագիրը ինքը ինչ մակարդակի կհասնի, ինչքան սպառնալիք կլինի Իսրայելին կամ չի լինի, եւ երկրորդը Իրանի ազդեցության մակարդակը Սիրիայում ինչպես կլինի։ Դրանք ամենը կպայմանավորեն, որ իրենք Ադրբեջանը ինչպես կօգտագործեն Իրանի դեմ։ Հիմա տեսեք, ես ուզեմ նաև այս հարցին անդրադառնալ Իրանի Իսլամական Հանրապետության թուրքախոսների Վատանի Օլի Հայբերիկի ճանապարհ ամսագրի նոյեմբերյան շաբթիկը Ալիևի ցանկանում կարող է Թուրքիայի դրոշ փակերով փոխկապում։ Բաքուն Ադրբեջան չէ, Ալիևը հանել է Իրանի բալիկուցերը, Բաքուն տարածաշրջանը վերել Իրանի շտաբիներին գրառումներով շապիկի վրա։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը, եւ ախոն դեր խոսքում ասացիք, որ Իրանի սենյակներն անվանում են անգամ հարավային Ադրբեջան, ինչ կարող են ապացուցել։ Դա ասենք մի բարբերական է, որ նման բանը չէ, օրինակի համար Իրանի պետական հերուստանգերությունը Սահար կոչված, որը ադրբեջաներեն է հերարձակվում, մենք տեսանք վերջի ամիսներին, որտեղ նաև Իրանը զորավարժություններ էր անում սահմանում, մի կլիպ էր անընդհատ շրջանառության մեջ տնում, որտեղ ադրբեջաներեն էր երգում, ու երկի բարերը այնպես էր, որ Իսրայել աչկերդ բացիր, մենք Արաքսը անցանք, այսինքն դա արդեն պետական մակարդակ ու, այսինքն Իրանը չունի մասնավոր հերուստանգերություններ, բոլորը պետական խոսույթ տարածող պետական հերուստահալիքներ են, դե հիմա դրանից հետո արդեն բարբերականների կամ նման թերթերի առած, ասենք հոտվածներ կամ ծաղրանկարներ, այսինքն շատ բնական են, դա նորույթ չէ, դա երկար տարիներ է, կարենք ասենք գոնե ես մի 20 տարի հետևում եմ այդ ոլորտում, նույն վիճակը եղել է, նույն Ադրբեջանում էր, օրինակ այնս քանի օր առաջ Ենիմոսավատ թերթներ մի հատ նույն ծաղրանկարը, ասենք Իրանի հոգևոր առաջնորդի պատկերով էր նկարել, որտեղ ադրբեջանցի ինչ որ մարզիկ կարատեիստ նստել է Իրանի հոգևոր առաջնորդի գլխին ու Պուտինի գլխին,
Այսինքն դա է ցույց տալիս, որ տապալերը երկուսին, որը իրանք գործում են Ադրբեջանի դեմ։ Դա այն մամուլի պատերազմն է, որ երկու կողմը ունեն, օրինակ տեսնում ենք ադրբեջանական ալիքներում եւ օթերևութաբանությունը ցույց տալիս, ինքը ողջունում է նաեւ հարավային Ադրբեջանում ապրող Թավրիզ քաղաքում կամ Ուրմիա քաղաքում ազերիներին, նույնը Իրանը նա անում, Իրանն էլ նույն իր ազերիախոս հերոստալիքով հենց որ, ասենք առավոտվա բարի լույսով, օրինակի համար ողջունում է Գանձակից եւ Բաքվի ապրող իրանցիներին, միջև հարավում ապրող իրանցիներ, ասենք դա այդ պատերազմն է, որ մամուլի մակարտակում փորձում են երկու կողմն էլ իրականացնեն, բայց դա լուրջ ազդեցություն չունի, դա ներքին լսարանի համար է, որտեղ ոչ մի իրանցի չի նայում, ասենք ադրբեջանական ալիքներ, նույնն էլ ադրբեջանցիք չեն նայում իրանական ալիքներ, դա ներքին քարոշչյան համար է արվում, որ նաև իրենց ժողովրդին ավելի ստապ վիճակում պահեն, ադրբեջանը պահի դա Իրանի դեմ, որովհետև ադրբեջանը ինչի է դա անում, որովհետև ավելի մեծ վտանգ ունի Իրանից գածող ոչ թե ռազմական, այլ մշակութային ու պատմական, դրա համար Իրանը եւ այդ տարածքը պատկանել է ժամանակին Իրանին, նույն լեզվով են խոսում, ինչ որ Իրանում են խոսում, նույն կրոն եւ դավանանք ունեն, հետեւաբար Ադրբեջանին դա ավելի է վտանգ, որտեւ ինքը նոր երկիր է, ավելի է վտանգ, որ իր ժողովուրդը կլանվի նաեւ իրանական մշակույթին, որը ծանոթ է իրեն, հոգեհարազատ է իրեն, եւ դրա համար, որ ինքը չունի, ինքը պարտավորված պիտի կեղծ պատմություն, կեղծ մշակույթ, այդ նման սերիալներով ու հերոստալիքի նման մանիպուլացնող լուրերով ու խոսույթով իրեն ժողովրդին պահի ընդդեմ Իրանին, որ իրենք չկարողանան, դեմոնիզացնում են Իրանը, ասենք նաեւ մշակույթային ոլորտում։ Այսպես սպառնալիք լինեն իր տարածներով, իր հայրենիքով, իր հայրենիքի ներսից, սպառնալիք լինեն Իրանի ոչ թե Իրանի Ռուսաստանի, բայց սպառնալիք Իրանի։ Տեսեք, տարածաշրջանում հիմա այդպես է քարոշչունը գնում, որ խնդիրը Իրանի միջուկային ծրագիրն է, դա շահարկում է Իսրայելը, դա շահարկում են արաբական երկրները Սաուդյան Արաբիայի գլխավորությամբ եւ հետո նաեւ Թուրքիան։ Ինչու են դա անում, որովհետեւ իրենք շատ լավ գիտեն, որ եթե Իրանը չունենա խնդիր եւ զբաղվի տարածաշրջանով, զբաղվի գիտությամբ, զբաղվի իր ազդեցությունը ռազմական ոլորտում տարածաշրջանում ավելի ծավալելուն, իրենք անելիք չունեն։ Դրա համար թե օրինակ հիմա տեսնենք, օրինակ Իսրայել եւ արաբական երկրներ, որը պատմականորեն իրենք թշնամի ճակատներում են հայտնվել, երկուսը ունեն մեկ ընդհանուր խնդիր, որը կոչվում է Իրան, որ Իրանը չպիտի զարգանա տարածաշրջանում, Իրանը պիտի անվերջ ունենա խնդիրներ, որ իրենք կարողան, օրինակ տեսեք հիմա արաբները հերթով Իսրայելի հետ կնքում են Աբրահամի պայմանագիրը եւ ներդրումներ են կատարում Իսրայելում եւ Իսրայել նաեւ արաբական երկրներում, որը առաջի հայացքից նաեւ կարող է զարմանք թվա, որտեղ այդ երկուսը գաղափարապես թշնամիներ են իրար հետ, բայց դե օգտագործում են Իրանի խնդիրը, որ Իրանը չպիտի զարգանա, Իրանը չզարգանա տարածաշրջանում, մենք մեր արդյունքը իրար հետ կլուծենք տնտեսական ոլորտում, նույնը Թուրքիան է։ Թուրքիան հիմնականում զարգացավ Իրանի իսլամական հեղափոխությունից հետո, երբ Իրանը միջազգային ասպարեզում ավելի կղզիացավ եւ փակվեց իր իսլամական քարոշչյան կամ իսլամական գաղափարախոսությունը արտահանելու պատճառով,
եկավ, այսինքն այն իրավիճակը, որ փորձեցին Թուրքիան որպես իսլամական, բայց ավելի չափավոր երկիր, ըտե ներդրումներ կատարեն Թուրքիայում եւ Թուրքիան սկսավ դա օգտագործելով ինքը նաեւ զարգանալ։ Թուրքիան շատ լավ գիտի, որ ինքը չունի ռեսուրսներ, բնական ինքը հիմնականում նստած է առևտրի վրա, եթե առևտուրը խափանվում է, Թուրքիայի տնտեսությունը անկում է ապրում։ Ու դա է պատճառը, որ այս պահին Թուրքիան ամեն ինչ անում է, որ Սիրիայի հյուսիսը, Իրաքի հյուսիսը եւ հարավային Կովկասը իր ազդեցության տակ պահի, որովհետեւ հյուսիսային Իրաքում եւ Սիրիայում կան նաֆտային եւ գազային հանքեր, հարավային Կովկասն էլ այն հանգույցն է, որտեղից պիտի անցնի, ասենք, թուրքմենական, ղազախական գազը եւ նաֆտը, որը երկու կողմից էլ անցնելու են Թուրքիայով։ Ու Թուրքիան, եթե դա չկարողանա անի, ապագա աշխարհակարգում ինքը գրեթե տեղ չի ունենա, որտեղ ինքը ոչ մի խաղաքարտ չի ունենա, ասենք, բացի Բոսֆորի եւ Դարդանելը, ուրիշ ոչ մի խաղաքարտ չի ունենա։ Դրա համար մենք տեսնում ենք Թուրքիայի ակտիվությունը անգամ միջև Հայաստան, տեսանք Արցախյան պատերազմում ինքը ինչպես օգնեց Ադրբեջանին, եւ հիմա տեսնում ենք Հայաստանի այդ բանակցությունները նաեւ այնպիսին են ընթանում, որ հայկական կողմը շատ հանգիստ ասում ոչ մի նախապայմաններով ուզում է ինքը հարաբերություններ ստեղծի Թուրքիայի հետ, անգամ ցեղասպանության հարցը չկա որպես նախապայման։ Ես կարծում եմ նաև իրան կտանեն դա պատմաբանների ոլորտ կտեղափոխեն, ինչպես Թուրքիանը ցանկանում։ Պարզապես այն, որ այս միջին միջանցք կոչված առևտրային ուղիները, որ անցնելու են թուրքալեզու երկրներով միջև Չինաստան, դա իրականանա Թուրքիայի համար։ Բայց նաև մենք կարող ենք տեսնենք Թուրքիայի պատմությունը, որտեղ իրենք ավելի երկարատև ծրագրեր են միշտ նախագծում, մենք տեսանք օրինակի համար Բյուզանդային իրենք ոնց շրջափակեցին 100 տարի, դա անդախ շրջափակեցին, վերջում կարողացան կուլտան նաև այդ կայսրությունը, դրա համար իրենք կարճաժամկետ տենց կոպիտ կարողաց ծրագրեր անգամ չունենան, երկարաժամկետ տնտեսական ոլորտով նաև կարող են կլանեն անգամ Հայաստանը, որը այսքան թույլ տնտեսություն եւ կարող ենք ասենք անգամ ռազմական կարողություններ ունի։ Ռուսաստան իրան հավատացում է սկզբունքին, հաշվի առնելով, որ թերևս այս երկու պետությունները ռեալ վտանգում են արևմուտքից, այս պայմանը Ռուսաստանը կոնկրետ պատերազմի մեջ է արևմուտքի դեմ, իսկ Իրանի մասով տեսնում ենք փոխում են տնտեսական սանկցիաներով եւ ոչ միայն մշտապես, այսպես ասենք, հա, փորձել ձեռք բերել Իրանի կողմից։ Ուկրաինայի պատերազմից հետո Իրան-Ռուսաստան հարաբերությունները ավելի ռազմավարական բնույթ ստացան, որովհետև Ռուսաստանին նաև պետք է Իրանի էժան, բայց լավ արդյունավետ զինտեխնիկան, որը այս վերջի տարիներին հենց սանկցիաների պատճառով նաև Իրանին հաջողվեց այդ ամբողջը իրականացնել եւ ստեղծի։ Բայց դա նաև չի պիտի մոռանանք, դա Չինաստանի դերը, որովհետև Իրան-Ռուսաստան առանց Չինաստան չեն կարողանալու նաև այս ասենք արևելյան ճակատ կամ արևելյան բլոկը ընդդեմ արևմուտքին եւ ասենք գործող աշխարհակարգին իրականացնեն։ Դրա համար նաև մենք վերջի շրջանում Ամերիկայի ազգային անվտանգության հայեցակարգում մենք տեսնում ենք, որ Չինաստանն է առաջի տեղը, որտեղ Ամերիկան համարում է իր մրցակիցը եւ թշնամին, տենց ասենք, երկրորդ տերում նոր Իրանը եւ Ռուսաստանը։ Ռուսաստանը նաև հիմա վերջի շրջանում փորձում է մեծ ներդրումներ կատարել Իրանում, վերջի պայմանագիրը, որ իրանցիների հետ կնքեցին $40 միլիարդ արժողությամբ Իրանի բոլոր նավթագազային հանքերի վերամշակման եւ բարեկարգման ծրագրեր են, որովհետեւ Իրանը մոտ 20 տարի սանկցիաների պատճառով ինքը հնարավորություն չի ունեցել իր նավթային եւ գազային հանքերը թարմացնի, եւ դա արդեն պատճառը դարձել իր արդյունահանումը նվազի։ Հիմա
օրինակի համար Իրանի գազի արտադրությունը եւ իր սպառումը գրեթե հավասար են։ Այսինքն Իրանին չի մնում այդ գազային ապագան, որ ինքը կարողանա նաեւ դեպի Եվրոպա կամ Հնդկաստան անգամ տեղափոխի։ Ռուսաստանը դա շատ լավ իմանալով փորձում է ֆինանսական ներդրումներ անի այդ ոլորտում, որ նաև Իրանի այդ ոլորտը զարգացնի, դեռ նաև տեսնում ենք չինացիների ներկայությունը, որ չինացիները նույնն են անում, որովհետև ինչի են երկուսն էլ փորձում Իրանին պահեմ, որովհետև եթեանում Շանհայի պայմանագիրը եւ ասենք BRICS-ի դաշինքը ոչ մի իմաստ չի ունենա, որովհետև Չինաստանի բոլոր տնտեսային ուղիները, որ դեպի արևմուտք ու Եվրոպա գնում են, ամենակարևոր կետը եւ հանգույցը Իրանն է։ Իրանը թե հարուստ է տարածքով, բնակչությամբ, ռեսուրսով, որը կարող է մեծ աջակցություն ունենա Չինաստանի ապագա ծրագրերի համար։ Ու տեսնում ենք հիմնականում արևմուտքը հիմա փորձում է Իրանին ներսից նաեւ թուլացնի, ու դա է պատճառը, ոչ թե ասենք իրանք մտադիր են Իրանում քաղաքացիական ազատություններ կամ նման բաներ տարածեն, այլ նպատակն է, որ Իրանը անկայուն պահեն, որտեղ արդեն Չինաստանը չի կարողանա շատ առաջ գնա կամ ավելի կախված կմնա Ամերիկայի դաշնակից, Թուրքիայից եւ Թուրքիայի թուրքական այդ թուրանական երկրները, որտեղ հիմնականում միջին միջանցքը Չինաստանից անցնի, մեկ կոլիդոր են թողնելու, դա է նպատակը, որ անցնի այդ երկրների տարածքով, որ կարողանան վերահսկեն Չինաստանի առաջխաղացումը։ Չինաստանի եւ Ռուսաստանին պետք է Իրանը, դրա համար Իրանը մնա, կայուն մնա, ու ես կարծում եմ, որ արևմուտքը նաեւ շատ լավ գիտի, որ ներկա իշխանությունները Իրանում այսպես հեշտ չեն էլ փլուզվելու, չեն էլ անկում ապրելու, պարզապես իրենց նպատակը ռեսուրսների մաշեցումն է Իրանում, թե չէ Իրանը ավելի կոշտ բաների էլ նաև պատրաստ է իր տարածքում անջատողականների դեմ։ Այս պահին չկան, այսինքն վերջինը, այսինքն Ադրբեջանի սահմանում, որ կատարեց, դրանից նաև երկու այլ զորավարժություն արեցին Թուրքիայի սահմանում եւ Իրաքի սահմանում։ Այս պահին հիմնականում Իրանը կենտրոնացած է Իրաքի Քյուրդստանի շրջանի վրա, որը վերջի օրերին նաեւ Իրանի կորպուսի հրամանատարը չնախատեսված այցով այցելեց Իրաք եւ Իրաքին զգուշացրեց, որ եթե իրենք, այսինքն Իրաքի բանակը, Իրաքի Քրդստանի ինքնավարությունը չմաքրի ահաբեկիչներից, Իրանը մուտք է գործելու բանակով, նաև ցամաքային զորքով Քրդստանի շրջան։ Բայց դա նաև մի այլ նպատակ ունի։ Իրանը մտադիր է հիմա մտնի Իրաքի Քրդստանի շրջան, պարզապես Թուրքիայի առաջխաղացման դեմը առնելու, որովհետև եթե հիմա Թուրքիան մտնում է Սիրիայի հյուսիսը, եթե գրավի Սիրիայի հյուսիսը եւ հասնի նաֆտային հանքերին, որտեղ հիմա Ամերիկան է շահագործում, բայց Ամերիկան շատ փոքրականակ ռազմական ներկայություն ունի, մոտավորապես 500 զինվոր կա այդ շրջանում, եթե Թուրքիան հաջողի Սիրիայի հյուսիսը գրավի, իրեն անհրաժեշտ կլինի Իրաքի հյուսիսն էլ գրավի, որ այդտեղից նաև կարողանա այդ նաֆտը եւ գազը իր տարածքով արտահանի դեպի Եվրոպա։ Հիմա Իրանը նաև հիմա թե ահաբեկիչների պատրվակով, թե ինչի բանով, եթե Թուրքիան շատ առաջ գնա Սիրիայում, մենք կտեսնենք, որ Իրանը կարող է անգամ ցամաքային զորքով մտնի Իրաքի հյուսիս, կանխելու Թուրքիայի այն ապագա ծրագիրը, որը ինքը մտածում է։ Այսինքն հիմա տեսեք, տարածաշրջանում տնտեսական ուղիների պայքար է գնում, թե հարավային Կովկասում եւ թե միջին արևելքում, որտեղ ամեն կողմից փորձում են Իրանին շրջափակեն, Իրանը չկարողանա դեպի արտաքին աշխարհ իր ապրանքները արտահանի ու հիմնականում իր վառելանյութը արտահանի։ Այդտեղ կարևոր դաշնակից արևմուտքին հենց Թուրքիան, որտեվ իրանցիները վերջին շրջանում չհամաձայնեցին, որ իրենց գազը
տան Թուրքիային եւ Թուրքիայի ծրագիրը, որը Ռուսաստանն էր առաջարկում, որ հաբ պիտի դառնա այդ վառելանյութի, իրանցիներն ասացին, մենք էլ ենք կարող Ռուսաստանի գազի հաբը դառնանք տարածաշրջանում, ու դրա համար նաեւ Ռուսաստանը զուգահեռ հիմա ներդրումները կատարում է նաեւ Իրանում, որտեվ շատ լավ գիտենք, որ նաև Ռուսաստանը գիտի Թուրքիայի վտանգը, որը տարածաշրջանում սկսում է մեծանալ։ Դրանով ասենք հիմա մենք տեսնում ենք հիմնականում տնտեսական պայքարը, որ ավելի գնում է արդեն թեժացման ու դեպի ռազմականացում, որտեվ դա շատ բնական է, միշտ բոլոր պատերազմների հիմքը տնտեսությունն է ու տնտեսական ուղիներին վերահսկելը։ Վերջի շրջանում մի փոքր ակտիվություն նկատվում է Իրան-Հայաստան հարաբերություններում, բայց կարող եմ ասեմ, հյուպատոսարանի բացումից, Սյունիքում հյուպատոսարանի բացումից հետո որևէ լուրջ առաջխաղացում չենք նկատել, իրանական կողմը պարզապես հայտնել է իր ցանկությունը, որ հյուսիս-հարավ նախագծում նաև Հայաստանում թունելների կառուցման եւ ճանապարհաշինության մանավանդ Սյունիքի տարածքում իրականացնի, դեռ դա չի իրագործվե, պարզապես խոսքերի շրջանակում եմ, որտեղ ես կարծում եմ մի քիչ հայկական կողմն էլ վերապահումներով է մոտենում Իրանին, որովհետև ներկա պահին, եթե արևմուտքը փորձում է Իրանին մեկուսացնել, շատ բնական է, որ նաև հայկական կողմին են խրախուսելու, որ շատ ավելի, չափից ավել չսերտացնի հարաբերությունները Իրանի հետ։ Մենք վերջի շրջանում տեսնում ենք, որ Ամերիկայի արտաքին քաղաքականության պաշտոնյաները բազմիցս տարածաշրջանում, միջին արևելքում, Կենտրոնական Ասիայում իրենց ավելի մոտ կանգնած երկրներին խրախուսում են եւ կարող ենք ասենք մեղմ ասած սպառնում են Իրանի հետ հարաբերությունների մասով, որ նրանք ավելի չսերտացնեն հարաբերությունները։ Մենք տեսնում ենք զուգահեռ հիմա Սաուդյան Արաբիայի ներկայության ավելի բարձրացումը, հենց թե հարավային Կովկասում, ինչպես տեսակ, որ արդեն Ադրբեջանում իրենք այցելություն ունեն նշան, եւ թե Կենտրոնական Ասիայում Ղազախստան, Ուզբեկստան, Տաջիկստան, որտեղ նաեւ Իրանը փորձում է լուրջ դերակատարում ու ներկայություն ունենալ, հիմա փորձում է Սաուդյան Արաբիան իր նաֆտադոլարները նաեւ բերի այնտեղ, ներդրումներ կատարի, փորձելով նրանց հեռացնի Իրանից։ Դեռ մենք հարաբերություններ ունենք Սաուդյան Արաբիայի հետ, դեռ սկզբնական փուլում է, բայց ես կարծում եմ հայկական կողմն էլ նույնպես խրախուսվում է, որ չափից ավել չսերտացնի հարաբերությունները Իրանի հետ։ Ես ուզում եմ նաեւ այս հարցին անդրադառնալ, անընդհատ Հայաստանի իշխանությունները գողում են, որ ցեկի մատակարարման խնդիր կա այսքան, եւ Տեսեք, դա մի քիչ շատ փակ ինֆորմացիա է, որը չեմ կարծում արժի եթերով նաև դրա մասին խոսել, դա եթե հարկ իմանան, երկու կողմն էլ կհայտարարեն դրա մասին, ինչպես տեսանք օրինակ համար հնդիկները դրա մասին հայտարարեցին։ Հիմա ասենք իրանական կողմը պարզապես հայտարարությունները անում է ԱԹՍ-ների հետ կապված, տեսանք վերջի շրջանում Իրանի կորպուսից համակային զորքերի հրամանատարը այդպես մեղմ հայտարարություն արեց, որ մոտ 22-23 երկիր ցանկանում են Իրանի ԱԹՍ-ները գնեն, եւ ասենք իրենց արբանյակային լրատվական կայքերը այդ փորձեցին ավելի փակագծերը բացել եւ այդ երկրների անունները տան, որտեղ կար նաեւ Հայաստանի անունը, Հայաստանը նաեւ չմերժեց կամ չհերքեց այդ լուրերը, պարզապես հայտարարեց, որ դա ավելի փակ ինֆորմացիա է, որը ցանկալի չի հրապարակվի։ Մենք էլ կարծում եմ փորձենք այդ սահմանում մնանք, գիտենք, որ Իրանը Իրանից մեզ հետաքրքրում է
հենց իրենց ATS-ները, որը հիմա թե էժանը եւ թե շատ էֆեկտիվ են, բայց նաեւ գիտենք Իրանի հրթիռային ծրագիրը, հրթիռաշինությունը, որը վերջին շրջանում շատ լուրջ զարգացում է ապրել, հույսով որ կարողանանք մենք նաեւ հրթիռների արձով Իրանի հետ կարողանանք համագործակցել։ Իրանի դիվանագիտությունը, ես կարծում եմ, վերջի գոնե 20-30 տարվա ընթացքում մենք նաև հետևելով կարող ենք մի բան դե արձանագրենք, որ Իրանը երբ ստանա լուրջ սպառնալիք, այդ ժամանակ ինքը գործի կանցնի։ Օրինակ, համար Իրաքի Քրդստանի շրջանից, երբ Իրանի դեմ եղան ոտնձգություն, ասենք Իրաքի Քրդստանից ATS-ի հարվածը հասցրեցին Քերմանշահում Իրանի ռազմաարդյունաբերական կորպուսի վրա, Իրանը փորձեց հրթիռային հարվածներ հասցնել նաև Իրաքի Քրդստանի շրջանում, բայց դեռ Արցախից կամ ասենք ադրբեջանական տարածքից նման ոտնձգություն Իրանի դեմ չի եղել, բայց եթե մենք տեսնենք, որ Իրանը մոտավորապես 100,000 հոգանոց զորք է բարձրացնում սահման եւ զորավարժություններ անում, այդ զորքը 1-2 օրում ինքը չի վերադառնում տներով եւ մնալու է նաեւ սահմանում, այդ սպառնալիքը չեզոքացնելու համար։ Բայց միջև են, որ Ադրբեջանի տարածքից Իրանի դեմ ոտնձգություն չլինի, ես չեմ կարծում, որ Իրանը նաև լուրջ հակահարվածը հասցնելու, ինչ որ օրինակի համար կատարվեց Իրաքի Քրդստանից, որտեղ Իրան տեսանք, որ հրթիռակոծեց նաև Քրդստանի շրջանը։ Եվ ինչպես տեսան, վերջին շրջանում Թուրքիայի մահապետություններ էին եւ ստեղծան օգտվելով նաեւ դրանից հարվածներ հասցրեց Թուրքիան Սիրիայում, այս մասով ինչ կարող է կանոնացնել։ Եսեք Թուրքիայի ահաբեկչությունը հիմնականում հենց նպատակ ուներ ապահովել Թուրքիայի բանակի մուտքը Սիրիայի հյուսիս, որտեղ եթե հիշեք Թեհրանի բանակցություններում Աստանայի քաղաքական ժողովը, որ Թեհրանում տեղի ունեցավ, Իրանի առաջնորդը նաև սպառնաց եւ ասենք խրատական խոսք տվեց Էրդողանի, որ նաև Սիրիա չմտնես, որտեղ ասենք հետևանքները լավ չեն լինի, բայց այս պահին, ինչպես խոսքերի մեջ նաև սկզբում ասացի, որ Թուրքիային անհրաժեշտություն է Իրաքի եւ Սիրիայի հյուսիսը գրավի, եւ տահաբեկչությունը պարզապես կարենք ասենք, որ այդ մուտքի թույլտվությունն էր, որտեղ հիմա վերջի շրջանում ուսումնասիրությունները որ արվել են եւ լուսանկարները որ կան, այդ ահաբեկիչ կնոջ կողքին հայտնվել են նաեւ լուսանկարներում իսրայելական գաղտնի ծառայության երկու կին, որտեղ դա նաեւ ավելի է ուժեղացնում այն վարկածը, որ այդ գործողությունները նաև պլանավորված են եղել եւ նպատակ են ունեցել հենց Թուրքիային տան այդ առիթը, որ ինքը Սիրիա մտնի։ Շնորհակալություն Պարոն Արաքելյան, որ հաճույքով ուղեցիք հավանաստացեք խոսքը։ Չէ, հիմնականում ես վերջի մի շաբաթ 10 օրվա բանը իրարեց։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։